Եթե դուք քննարկումները հիշում եք, մի շարք օրեր էին հնչում տարբեր առաջարկություններ, սակայն բոլորի համար ընդունելի եղավ այս օրը, որը հավաքական օր է իր խորհրդով, եւ շատ ճիշտ է, որ Ազգային ժողովը հավանության արժանացրեց այս օրը, եւ սրանով արդեն իսկ ունենք հստակ օր, որով արդեն հնարավորություն կա։ Այստեղ հավաքված ծնողները դեմ են այսօրվան, ասում են, ինչու սեպտեմբերի 27-ին, ոչ այսօր, որտեղ այսօրը կապ չունի նրանց որևէ ռազմական գործողության հետ։ Շնորհակալություն, այս օրը չի ընտրվել որպես ռազմական գործողության։ Եթե դուք ուշադիր հետևել եք քննարկումներին եւ օրենքի ներկայացման հիմնավորումներին, ապա կտեսնեք, որ չի կապվել կոնկրետ որևէ ռազմական գործողության հետ։ Ավելի ընդգրկուն, համընդհանուր, այսպես բոլոր հարցերը ի մի բերված այդ տրամաբանությամբ է ընտրվել այսօրը, որովհետև եթե ընտրվեր սեպտեմբերի 27-ը, ապա կարող էր ընտրվել մեկ այլ, մենք Հայաստանի Հանրապետությունը եւ առհասարակ Հայաստանը բազմաթիվ ռազմական գործողությունների, բազմաթիվ պատերազմների շրջան է ունեցել եւ հստակ ինչ-որ օր չի դրվել հիմքում։ Շնորհակալություն եմ հայտնում, շնորհակալություն եմ հայտնում։ Ծնողներ են այստեղ ցույց տալու, նաև ձեզ մոտենալ իրենց որդիների ֆիլմերից մեկնաբանում։ Պարոն Սարգսյան, Հայաստանի բանակը 101-րդն է աշխարհում։ Կարծում եմ, կներեք, մենք պետք է այդ տրամաբանությամբ չմոտենանք, որ նրանք բոլորը մեր եղբայրներն են եւ բոլորը, ես տարիքի բերումով իրավունք չունեմ ասել, բայց ավագները կասեն, որ բոլորը բոլորի որդիներն են, ովքեր ընդունում են որպես իրենց հայրենիքի համար զոհվածների եւ գալիս են իրենց խոնարհումն ու հարգանքը բերելու։ Եվ